երկու օր է սկսել են կարտոֆի բերքը հավաքը, գների մաշին չեմ կարող ասել, ստույգ 60-70 թեթև սահմաններում է երևի, բերքը հավաքն է շատ լավ է, բոլորը մեր գյուղացիներն են, 30 լադով օրը հավաքենք է։ Դեկալցիալ լարվա հետ շատ լավ է, հաճալ դարի ժորելել էր մի 4 հեկտար են, ստարի հանել են մի հեկտար։ Իմի հարց եք առաջանակ է հրեալիզացայի, այմի ես իմ մեկենաս ունեմ ու դանեմ դեպա թինպիս, կայշնի մեր ինձ ենք ուզեն սպրավկա, ով ես առև դարական եմ, ես տեղափոխեմ, այդի� որ մեկ կենենակ, ես հանել եմ 10 հեկտար, 10 հեկտար ես էրտամ դիկ բեկ ծուն հրես, ամենակամ խոր սպրավկը չարնեմ բեկ ակեպետեցին, սպրավկանը գուլան շապատ եմ մեմ։